Ազնամովա եղել։ Ուրախ եմ, որ հավանեցիր։ Չեմ հիշում, երբ եմ քնել, բայց շատ հանգիստ եմ քնել այսօր։ Հա, գիշերը տեսա, որ քնած շարտնացի։ Դե կարևորը, որ հանգստացել ես։ Լավ, ես գնամ պատրաստվեմ, գնամ մամայի հետևից։ Ես ես կտանեմ, եթե դեմ չես։ Բայց առանց դա քեզ շատ նեղություն տվեցի, չեմ ուզում որ ինձ պատճառով։ Եթե նեղություն լիներ, չէի ասի։ Մամ ջան, արի, այստեղ միտեղ պետքա լինի տաքսին։ Լավ ես։ Ո՞նց եք դիկին ասիա։ Լավ եմ, տղա ջան, շնորհակալ եմ, բայց Չէ, չէ, մի խառնվեք։ Դուք ինչ չեք ճանաչում, բայց ես ձեզ ճանաչում եմ։ Ձեր աղջիկն է ասել, որ դուք ես հիվանդանոցում եք պարկած։ Ես էլ ասի գամ ձեզ տեսակցության։ Շնորհակալություն։ Հա մամ, ճիշտ ասում, մենք իրար ճանաչում ենք։ Ես էլ եկա ձեզ տեսակցության, բայց փաստորեն դուրս եք գրվում, հա։ Հա, արդեն տուն ենք գնում։ Դե եկեք ձեզ իմ մեքենայով տանեմ։ Չէ, չէ, շնորհակալ եմ, ես արդեն տաքսի եմ պատկերել։ Չէ, ինչ խնդիր, տաքսին կարող ենք հետ ուղարկենք։ Եկեք ես ձեզ իմ մեքենայով տանեմ, ավելի ապահով կլինի։ Չէ, չէ, շնորհակալ եմ։ Մամ, ես չեմ ուզում նորից նույն խոսակցությունը լինի։ Դու անհանգստանաս, նեղվես ու նորից վատ բաներ մտածես։ Ոչ մի խնդիր չկա, ոչ մի խոսակցություն չի լինի, Մերի ջան։ Ես քեզ վստահում եմ։ Մենակ թե զգուշ եղի, ամեն պատահածի քեզ շատ մոտ մի թող։ Մամ, գիտեմ, փոքր չեմ։ Ուղղակի զգուշացնում եմ, բարես։